ենք։ Մենք տարերի պատմություն ունենք եւ պետք է դասեր քաղենք այդ պատմությունից, որտեղ գրեթե միշտ վերելքներ ու վայրեջքներ են։ Դավաճանություն ու անարթարություն է։ Այսքան ցավ տեսնելուց հետո պետք է գիտակցենք, որ մեր երկրի անվտանգության ապահովման համար առավել կարևոր է ներքին կայունությունն ու համախմբվածությունը։ Մենք հպարտ ենք մեր պատանի երկրապահներով, ովքեր այսօր կիսում են մեր գաղափարները, եւ վստահաբար ասում ենք, որ պատանի երկրապահներն այնքան պատրաստված են, այնքան համախմբված ու հավատում են մեր վաղվա լուսավոր ապագային, քանի որ իրենք են այդ ապագան կերտելու իրենց ընդդրած մասնագիտություններում, լինելով արդար, ցկտելով լինել լավագույնը։ Ելույթի իր խոսքը կասի պատանի երկրապահը։ Սեպտեմբերի 27, առավոտյան 7:10, Արյունոտ լուսաբաց, երկինք կարմրեց արևի ճառագայթների փոխարեն հրթիրներից արձակված լույսերից, արկերի պայթուններից Արցախ աշխարհի հողը դղրդաց, ոտքի կանգնեց հայ զինվորը, կամավորականը, երկրապահը, գիտնականն ու արվեստագետը, 44 օր առանց մի վայրկյան վարանելու, նայելով մահվան աչքերի մեջ, նրանք իրենց կյանքը դրեցին հանուն հայրենիքի, շատերը զոհվեցին անավարտ թողնելով ամեն ինչ, մայրեր, որդեգրույս, հրասացին մայրեր, որբացած զավակներ, այրացած կանայք, երաբլուր, վարերն ավելորդ են, քարերն են խոսում, ներեք մեզ տղերք, մենք պարտք ունենք ձեր առջև, մենք պարտավոր ենք արժանավել ապրելով ապրեցնելու ձեր զավակներին, մղթայելու ձեր ծնողներին, ձեր կիսատ գործն ավարտին հասցնելու, ձեր հիշատակի համար կանգնեցված խաչքարերի առաջ երդվում ենք, այն հողը, որտեղ ձեր արյունն է թափվել, թշնամուն չի մնա, ինչպես ասում էր սպարապետ Վազգեն Սարգսյանը, այս երկրի սահմանները